Պարոն Միրզյան, ինչպես գիտեք, տարիներ շարունակ ազգային ժողովը ունեցել է մի խնդիր, դա ազգային ժողովի դերի ցածր լինելն է, եւ ժամանակի ընթացքում ենք համատեղ ներ պայքարել ենք ազգային ժողովի դերը բարձրացնելու համար, որպեսզի ազգային ժողովը չլինի ուղղակի կառավարության կցորդ, չլինի գործիք կառավարության ձեռքում, այլ լինի գործոն։ Հարցս այսպես ձևակերպեմ. Առաջիկայում, եթե լինի դեպք, դուք պատրաստ լինելու եք հակադրվել կառավարությանը, բարձրացնելու ազգային ժողովի դերը եւ ազգային ժողովը սարքելու իրապես թիվ 1 քաղաքական ամբիոնը եւ թիվ 1 քաղաքական հարթակն ու գործոնը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ կարևոր հարցի համար։ Իսկապես ցավոք ավանդաբար ազգային ժողովի դերը այնքան մեծ չի եղել մեր պետական ինստիտուտների ողջ համակարգում եւ կառավարման համակարգում, բայց եւ սահմանադրությունը եւ նաեւ եթե անձնավորենք 7-րդ գումարման ազգային ժողովի կազմը ընտրված պատգամավորները անհատապես արդեն խոսում են այն մասին, որ խորհրդանի դերը պիտի միայն ու միայն հետայսու բարձրանա, եւ մենք բոլորս մեր ջանքերը միասին անկախ ընդդիմություն կամ իշխանություն ներկայացնելու հանգամանքից պիտի այդ ջանքերը գործադրենք այդ ուղությամբ։ Անշուշտ, ասեցի, տրամաբանական է, ազգային ժողովում եղած մեծամասնությունը կառավարության հենարանն է, քաղաքական հենարանն է խորհրդանում, եւ բնական կլինի, որ գերակշիռ մասը իսկապես պիտի աջակցություն ստանան կառավարության նախաձեռնությունների այս մարմնում, բայց նաեւ նշեցի արդեն, հարգելի պարոն Գորգիսյան, որ պիտի խորհրդարանը ինքը հանդես գա օրենսդրական նախաձեռնություններով, փոխի համամասնություն, աշխատի կառավարության հետ, ոչ թե ինքնանպատակ կերպով հարկակակներվելով կառավարությանը, այլ համատեղ աշխատելով մեր հասարակության և մեր երկրի համար առավել լավ իրավական դաշտ ունենալու ուղղությամբ։ Միտեղ կառավարությունը կարող է սխալվածներ ինչ-որ նրբերանգ բաց թողածնել, մեկ այլ տեղ հաճախ տեսել ենք պատգամավորները, որոնք լավագույն մղումներն են ունենում, բայց թղթին հանձնելիս գաղափարների պարզվում է, որ պետական համակարգում ինչ-որ տեղ, ինչ-որ բան այնպիսի դասավորություն ունի, որ այդ գաղափարը օրինակ կյանքի կոչվել չի կարող։ Այսինքն ճանապարհը ձեր ասացի, ես տեսնում եմ համագործակցության, խորհրդակցությունների, համագործակցության, բանակցությունների միջոցով։ Շնորհակալ եմ։ Կարծում հուսամ ստացակ պատասխան։ Դուք արձագանքելու ցանկություն ունեք, պարոն Գորգիսյան։ Շնորհակալ եմ, իհարկե օրենսդրական նախաձեռնություններով կփորձենք հակակշռել կառավարությանը, բայց խոսքը նաև վերաբերվում է հենց քաղաքական դիրքորոշումներին, նաև որոշ դեպքերում մենք ակնկալատես ենք լինում, երբ կառավարությունը ոչ պատշաճ վերաբերմունք է ցուցաբերում ազգային ժողովի նկատմամբ, նման դեպքերի մասին եմ խոսում, եւ նաեւ կառավարության նկատմամբ, գործադիրի նկատմամբ վերահսկողության տեսանկյունից ինչպես եք վերաբերվում հետօրենսդրական վերահսկողությանը, որևէ այսպես ուսումնասիրություն այդ ուղղությամբ ունեք, եւ ինչ քայլեր պատրաստվում եք արդյոք ձեռնարկել, որպեսզի ազգային ժողովը ամբողջ իր ծավալով կարողանա իրականացնել հետօրենսդրական վերահսկողությունը նաեւ։ Եթե դուք նկատի ունեք կառավարության կողմից ազգային ժողովի նկատմամբ անհրաժեշտ հարգանքի դրսևորման տակ, օրինակ, կառավարության անդամների ներկայությունը հարց ու պատասխանի, հանձնաժողովում քննարկումների, լսումների ժամանակ, ապա իհարկե պիտի անենք ամեն ինչ, որ կառավարությունը հավուր պատշաճի ներկայանա խորհրդարանում եւ ներկայացված լինի բոլոր այդ հարթակներում առանձին քննարկումների ժամանակ։ Հետօրենսդրական վերահսկողության մասով առանձին ուսումնասիրություն այս պահին օբյեկտիվորեն իհարկե չեմ հասցրել անել, բայց բաց ենք բոլոր առաջարկների համար, ես ասեցի, որ վերահսկողության համար մենք ունենք իրավական անհրաժեշտ գործիքակազմ, նվազագույն, եթե հիշում եք, հենց այդ բառը կիրառեցի, եւ նաեւ ասեցի, որ անհրաժեշտության դեպքում այդ իրավական շրջանակը կարող ենք ընդլայնել, այնպես որ խորհրդարանը անշուշտ չպիտի թղթի վրա գրված թողի վերահսկողության մասին իր գործառույթները։